Mes chers amis, bonjour. Je n'oublie pas et je reste chez moi. Et c'est de chez moi que je vous adresse ce message pour les commémorations du génocide des Arméniens. Ողջույն, սիրելի ընկերներ, ես մնում եմ տանը, բայց չեմ մոռանում եւ այսօր իմ տնից է, որ ձեզ եմ հղում հայոց ցեղասպանության 1915 թվականի ապրիլի 24-ի հիշատակման արդիվ իմ ուղերձը։ Ցավոք ֆիզիկապես չենք կարող ներկա գտնվել, այլ հոգեպես, եւ ուզում եմ ձեզ ասել, որ հայոց ցեղասպանությունը եւ միևնույն ժամանակ արևելքի քրիստոնյաների ցեղասպանության հարցն այսօր էլ արդիական է։ Նախ եւ առաջ արդիական է, քանի որ պատմությունը կակազում է։ Մի քանի տարի առաջ մենք նորից ակնատես եղանք արևելքի քրիստոնյաների եւ եզդիների կոտորածների, բացի այդ, քանի որ այդ հիշողությունը դեռ վառ է եւ իհարկե, քանի որ այն դեռ ժխտվում է Թուրքիայի իշխանությունների կողմից եւ քանի որ Հայաստանի եւ Արցախի հանդեպ վայրագությունները դեռևս շարունակվում են թե Ադրբեջանի, թե Թուրքիայի կողմից եւ զինվորական եւ դիվանագիտական ուղիներով։ Այս արդիական հարցերը մեզ հիշեցնում են, որ Հայաստանը Ֆրանսիայի քույրն է եւ թե որքան կարեւոր է հանուն հիշողության, բայց նաեւ հանուն այսօրվա, որ ցեղասպանությունը ճանաչվի եւ որ դրա ժխտումը դատապարտվի։ Սիրելի ընկերներ, այսօր 1915 թվականի ապրիլի 24-ի հիշատակման արդիվ ուզում եմ ձեզ հղել իմ ուղերձը։ Ձեզ, որ ապրում եք Հայաստանում կամ Արցախում, արտահայտելով մեր համերաշխությունը այսօրվա մեր միասնական դժբախտության կորոնավիրուսի դեմ։ Չէի կարող անդրադառնալ այս ոգեկոչման առանց սիրով հիշատակելու մեկին, ով շատ բան է արել Ֆրանսիայի համար, մեկին, ով շատ բան է արել Հայաստանի համար, մեկին, ով շատ բան է արել Լեռնային Ղարաբաղի համար, մեկին, ով ընդմիշտ կմնա մեր սրտերում եւ հիշողություններում՝ Պատրիկ Դևեջյանին։ Շնորհակալ եմ, ես մնում եմ տանը, սակայն չեմ մոռանում qui a fait beaucoup pour le Haut-Karabakh. Quelqu'un qui restera toujours dans nos cœurs et dans nos mémoires, Patrick Devedjian. Je vous remercie. Je reste chez moi, je n'oublie pas.